Ազգային ժողովի մարտի 23-ի նիստում 42 կողմ 0 դեմ 1 ձեռնպահ ձայների հարաբերակցությամբ ընթացիկ քարորիայի օրակարգ չներառվեց ժառանգություն խմբակցության падգամավոր Զարուհի Պոստանջյանի 2015-ի հունվարի 12-ին Գյումրիում տեղի ունեցած դաժան սպանությունների կապակցությամբ ազգային ժողովի հայտարարության նախագիծը։ Նախագիծը պահանջում էր Ավետիսյանների ընտանիքի սպանության մեջ մեղադրվող ռուս զինծառայող Վալերի Պերմյակովին փոխանցել հայ իրավապահներին։ Հայտարարությունը նիստերի օրակարգ ներառելու համար անհրաժեշտ էր 66 կողմ ձայն։ Մենք պետք է վերջ ի վերջո որպես պետական մարմին անդրադառնանք։ Մենք հիմա պետություն ունենք եւ լռել չի կարելի այս պարագայում։ Փաստացի ես հասկանում եմ, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները մինչ այս պահը լռել են։ Չկա որևիցե պահանջ պետական մարմնի կողմից ուղված Ռուսաստանի Դաշնության իշխանություններին։ Այս պահին Պերմյակովը Ապորինի գտնվում է 102-րդ ռազմաբազայում։ Ազգային ժողովի ընդդիմադիր խմբակցությունները հայտարարության նախագիծը թեև անհրաժեշտ համարեցին, սակայն խնդիրներ տեսան նախագծի տեքստում իրավական ձևակերպումների հետ կապված։ Ընդդիմադիրները Զարուհի Պոստանջանին կոչ արեցին նախագիծը հանել քվեարկությունից եւ բարելավելուց հետո միայն ներկայացնել քվեարկության։ Օրինակ երկիր խմբակցության падգամավոր Հովանես Մարկարյանն ասաց, որ ՕԵԿ-ը պաշտպանում է հայտարարության նախագիծը, քանի որ խորհրդարանն իրավունք չունի ձեռքերը ցալած նստել։ Պետք է որպես քաղաքական մարմին իշ դիշկորոշումը հայտարարության տեսքով արդայդի, այդ թվում դադապարտելով։ Հայազգային կոնգրես խմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյանը հարցն առավել լայն կոնտեքստում քննարկելու անհրաժեշտություն տեսավ։ Հրանտ Բաքրացյանն էլ նշեց, որ Ռուսաստանի Դաշնության պետական մարմինների հետ հարաբերվելիս ինքը գործադիրի պահվածքում երկչոտություն է նկատում, եթե չասենք վախկոտություն։ Տեղի ունեցել սարսափելի ողբերգություն, ոչրագործություն։ Այս պահին հարցը միայն նրա մասին է, որ հարցը մտնի օրակարգ ու քննարկենք։ Ես չեմ կարողանում պատկերացնել ազգային ժողովին, որ ազգային ժողովը հրաժարվի քննարկելուց։ Ալեքսանդր Արզումանյանն էլ հանրապետական падգամավորներին հիշեցրեց Ռուսաստանի կողմից Ադրբեջանին վաճառվող զենքի վերաբերյալ Սերժ Սարգսյանի մտահոգության մասին։ Ձեր մեծամասնության ընտրած նախագահ Սերժ Սարգսյանը վերջերս խոսում էր զենքի մատակարարման անընդունելության մասին, թե ինչ է զգում մեր զինվորը, երբ իր վրա կրակում են ռուսաստանյան զենքով։ Հիմա էլ մենք կարող ենք մեր падգամը աղել, թե ինչ է զգում հայ քաղաքացին, երբ ռուս զինվորը մտնում և գնդակահարում է։ Հանրապետական խմբակցության ղեկավար Վահրամ Բաղդասարյանը, ներկայացնելով խմբակցության տեսակետը, հայտարարեց, որ իրենք չեն մասնակցի քվեարկությանը, քանի որ Գյումրիի ոչրագործությունն այս պահին ամբողջությամբ իրավապահների տիրույթում է, ուստի խմբակցությունը ձեռնպահ կմնա քաղաքական շահարկումներին մասնակից լինելուց։